Տեսեք, ես ունեմ էքսկլյուզիվ առաջարկ, որը ընդունելուց հետո Վիկան կլինի քոնը։ Բայց ո՞նց։ Ուղղակի հոգիդ վաճառում ես ինձ, իսկ դրա փոխարեն ստանում ես վեց ցանկություն։ Ես ցանկանում եմ, որ Վիկայի հետ ամուսնացած լինեմ, մեկ էլ շատ հարուստ լինեմ։ Էս անմարդաբնակ կղզի ա, էս իմ նվերն ա քեզ։ Սոնի, ասում եմ, հիմա պետք է ուտենք, թե չէ։ Բայց նապաստակ։ Այս ցանկությունը իմ սրտով չէր։ Բա հիմա ի՞նչ ենք անելու։ Ես ուզում եմ լինել շատ հայտնի ու շատ սիրված երգիչ։ Կյանքս տամ քեզ, տամ քեզ, կյանքս անջիգար յարս դու ես։ Էսի տուն չի, էսի կլիպ ա։ Մոռացի ապա։ Էնի քո լեվելի բան չի։ Էսի գժվում եմ սենց տեսարանների համար։ Դա ասա քո ցանկություն։ Բարի հայր, հայրիկ։ Վիկա, չես հասկանում ստեղ մի բան ինչի։ Դու շատ վատ մարդ ես։ Մարդը դու ես, հանգստացի։ Ես հրեշտակ եմ։ Հիշում ես ինձ։ Ես առևանգել եմ քո սիրելի կնոջը։ Գրողը տանի, որտեղ է ռումբը։ Այն աթոռի ետևում է։ Չի կատարվում։ Այս տղամարդը իմն է։ Ուզում եմ լինել ռոմանտիկ։ Իս աշուղ եմ դուն թագավոր։ Ես քեզ կսիրեմ։ Փորիս մեջ ցեցեր կպտտին։ Արքան կկանչե։ Վերջին խնդրանքն է, որ Փետրվարի 26-ից դիտեք բոլոր կինոթատրոններում Գարիկ Պապոյանը, Սոնա Մաթևոսյանը, Կրկին փորձիր նոր ֆանտաստիկ կինոկատակերգությունում։